Լոռու մարզում ամփոփվել են դպրոցականների բասկետբոլի լիգա մարզական խաղերի արդյունքները։ Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցում ավարտվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի հովանու ներքո անցկացվող դպրոցականների բասկետբոլի լիգա մրցաշարի մարզային փուլը։ Մրցաշարը նպատակ ունի խթանելու առողջ ապրելակերպը, զարգացնելու բասկետբոլի նկատմամբ հետաքրքրությունը դպրոցականների շրջանում, ինչպես նաև բացահայտելու տաղանդավոր և հեռանկարային մարզիկներին։ Մրցումներին մասնակցել են ավելի քան 65 դպրոցների թիմեր մարզի տարբեր համայնքներից։ Դպրոցական թիմերի պայքարում լավագույնն են ճանաչվել 5-ից 6-րդ դասարանների խմբում Տաշիրի Լեռնահովիտի միջնակարգ դպրոցի թիմը, 7-ից 9-րդ դասարանների խմբում Վանաձորի թիվ 4 հիմնական դպրոցի թիմը։ Լոռու մարզպետի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պատասխանատուները հաղթող թիմերին պարգևատրել են Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հավաստագրերով և գավաթներով։ Յուրաքանչյուր տարիքային խմբում առաջին հորիզոնականը զբաղեցրած թիմերը կներկայացնեն Լոռու մարզը մարզական խաղերի եզրափակիչ փուլում։